Հալո, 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 հալո։ Բարեկամներ, ուրախ եմ ձեզ տեղեկացնել, որ Մղչանից դեպի մայրուղի դուրս գալու ճանապարհը վերանորոգել են ի վերջո, են ապուշ մեծահռելի դեբիլ փոսերը փակել են, հիմա ուղղակի հիանում ենք եւ մեզ լավ ենք զգում այս իրավիճակի մեջ։ Շատ լավ են սարքել, ապրեն կառուցողները, մենք զգացված ենք եւ այստեղ գովացին, գովացին պրծավ ախպերս, բան է լավ։ Հիմա Ղերվոնդ է բարեկամներ, Ղերվոնդը տգենանք լավ։ Մինչև որ ես էլ կսարքեմ, վստահ եմ սարքելու են ընկերներ, ստոպ նշանը տպվել, մշրել, մերով անցել են, մենք էլ վրազենք, թե չէ Քիշնեի բան կանեի, ախպեր, ուղեի էլ այդ պահերը։ Անցածից լավ է, էլի սենց։ Բանը, մի թեթևակի, մենք ինչպես միշտ շտապ լինելու պատճառով փոշի ենք ստեղծում Արարատյան դաշտավայրի համար, բայց դե սա է, ինչ անեմ։ Բան դանդաղենք, որ 06-ի վարորդը մեզ քիչ բան ասի, գոնե տես թեթև էլի բան ասի, շատ բան չասի։ Օ, բարեկամը գնաց մեր փոշու մեջ, մենք էլ իրա, ամեն ինչ հիանալի է, գեղեցիկ ու շոյող ընկերներ գնում են, գնում, մեզ համար извините, Ինչա։ տարբերակ չկար, էլի, ասենք պետքա գնանք, հասնենք ջրվեժ, խցանումների մեջ ընկնենք, բարեկամներս։ Չկարացնը կարող է։ Արա վերտալյոտ, բան, արա էս ինչ է լավ, ախպեր, Սայանից, Միրանից վերտալյոտը, Միրանից էվակուատորը, Միրանից Կիան ախպերս, Միրանից Ֆորդը, բայց ամեն դեպքում մենք բոլոր իրավիճակներից դուրս եկանք եւ գնացինք դեպի մեր ծաղիկների մոտ։ Բարեկամներ, հարգանքներս կրկին եւ կրկին նորից ու նորից մենք հիմա գտնվում ենք Ջրվեժ համայնքում Երևանի, չէ, Ջրվեժ թաղամասում, էլի, Ջրվեժ թաղամասն է, այո, որը ծաղկում է բավականին լավ տեմպերով։ Հիմա Ջրվեժում ենք մենք եւ գնում ենք Royal Armenia գեղեցիկ չքնաղակ Երևան Arme Royal Երևան Royal ռեստորան, որտեղ հիմա գեղեցիկ պսակադրություն է, որտեղ որ գնում ենք երկու ընկերուհիների անակնկալը տանենք, հասցնենք մեր հարսիկին։ Այսօր ամուսնանում են Արմոնդը եւ իհարկե Նաիրան։ Նրանց սերը այնքան ուժեղացավ, հզորացավ, որ որոշեցին հայոց գեղեցիկ սրբազան օջախ կառուցեն եւ այդ առիթով մեր Նաիրայի ընկերուհիները գտնվելով Եվրոպայում չկարողացան ֆիզիկապես ներկա գտնվել, բայց նրանք մեր միջոցով համ ֆիզիկապես ներկա կգտնվեն, համ նվերները կփոխանցեն, համ իրենց մաղթանքները, նրանք շատ են սիրում իրենց ընկերուհուն։ Դրա համար ամեն մեկը իր կողմից 51 ճերմակ վարդերով որոշել է նրա ճանապարհը հետագա սպիտակեցնի, գեղեցկացնի եւ սիրուն էմոցիաներ հաղորդի։ Հիմա գնանք մեր Արմոնդ աղբորը փոխանցենք այդ ծաղիկները, որ տա հարսիկին իր ընկերուհիների կողմից։ Սերն ու հարգանքը զգան երկուսով, որովհետեւ նրա ընկերուհիները շատ են սիրում, շատ են ուրախացել, որ ընկերուհին արդեն որոշել է ամուսնանա։ Այո։ Հիմա ես Ստելայի ընկերուհիների անունները չասեցի, Ստելան եւ Մերին իրար հետ որոշել են գեղեցիկ անակնկալը կազմակերպել։ Մենք էլ ընկերներ պետք է գնանք կազմակերպենք, ուրիշ տարբերակ այստեղ չի աշխատում ուղղակի։ Անցավ ժամանակ եւ կրկին մենք հայտնվեցինք Royal Երևանի ավտոկայանատեղիում, իսկ մեր մեծ աղբերը կգա հիմա մեզ բան կանի, էլի կասի, բարով եք եկեք ուրախանա։ Մեծ աղբեր, հիշում ես ինձ։ Ընկերացել ենք, չէ՞։ Ոնց ես։ Ոնց ես, բարեկամս։ Այդ ականոցները չես դրել այսօր։ Այսօր չես դրել ականոց։ Մութը անգե դրա համար։ Դե այս էս բաց, այս էս բաց է թողում եմ, հա, այս էս բաց թողում եմ գնամ։ Հեսա, բա ոնց է, անպայման պետք է խոսա։ Բարև ձեզ, անակնկալ ենք անում միանգամից հիմա։ Դուք տեղ եք գնում, հա, հենց։ Մի րոպե էլի, մի հատ ճանապարհեք նոր էլի մի վայրկյան։ Հա, ճամփեք եկեք, հա, մինչև դուք ճամփեք գաք։ Բարեկամներ, պետք է շեշտեմ, որ Royal Երևանը շատ գեղեցիկ է, հզոր։ Որը խոստացել եմ, որ հաջողակի մեջ բայց այս անգամ արդեն ջիգերով, էմոցիաներով ու ծափերով։ Մի հատ ասենք հասկանամ, ոնց է տրամադրությունը ամոթ սրահում, ոնց է ժողովուրդ։ Շատ լավ է, շատ լավ է, բավականին լավ է։ Դե ինչ, ես կենաս ուրեմն առաջարկում Որ խնդրեմ, կկանչեք հանդիսավարին աչքով անեք, ընդ ձեզ սպասում ենք։ Բանի, թամադային։ Հա։ Ես ասեմ։ Ում կենասն է։ Ում։ Դու աս աղբեր ես, լավ ասա։ Ծանոթ չի մեր հանդիսավար բարեկամը, բայց սա կծանոթանանք, կընկերանանք, սա գցենք տեղը, սա գցել եմ տեղը, տեղը, տեղը։ Տեղը, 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 ոչ մեկ չգիտի որտեղ է, Շնորհավորում ենք Բաբոյին, շնորհավորում ենք ձեր։ Միթե իրական ես, հեքիաթի չես հայտնվել։ Դու ինքդ չգիտես ինչքան ես սրտի չափը մեծացրել։ Դու հիմա իմ տունն ես, իմ տաքուկ անկյուն ես, ու ոչ ոք չունի քո աչքերից, արևից պայծառ եմ, քո ժպիտն ու ձայնը, ջերմանում եմ ես հենց քեզնից, իմ երգն ու քո պարը, հիմա մի աշխարհ է, որտեղ միայն սերն է իսկական, ես քեզ խոստանում եմ, այն սերը, որ զգում եմ, քոն է ամեն ժամ ու վայրկյան։ Քեզ հետ ամեն օրը կրկնել եմ ես ուզում քո կողքը այն ինչին կյանք առնում, դու հիմա իմ տունն ես, իմ տաքուկ անկյուն ես, ու ոչ ոք չունի քո աչքերից, արևից պայծառ են քո ժպիտն ու ձայնը, ջերմանում եմ ես հենց քեզնից, իմ երգն ու քո պարը, հիմա մի աշխարհ են, որտեղ միայն սերն է իսկական, ես քեզ խոստանում եմ, այն սերը, որ զգում եմ, քոն է ամեն ժամ։ Ժողովուրդ, այդե հիմա ասենք, ոնց է տրամադրությունը։ Ահա, դե ինչպես պետք է սպասես, երբ որ սպասում ես, ուրախ, ուրախ եմ ես։ Տեղը, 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 ոչ մեկ չգիտի որտեղ է, որտեղ է, որտեղ, Վարդան, Վարդան մերձ։ Հա? Ինչ։ Ախպերս մեկը իմ մոտ, մեկը քո։ Միկրոֆոն պետք է վերցեմ, հա։ Ասում շնորհավոր բոլոր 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 բոլոր։ Նորմալ է։ Այսքան մնացինք, հələ լավ է անունս չեմ մոռացել։ Ուշացնում ենք մեր։ Արման ջան, ո՞ւր ես։ Գամ, հա, գամ, պահն է վրա հասի։ Արմոնդը կանչում է։ Այս Արմոնդը չէ, մա ճիշտ։ Սիրելիներ, ժամանակը որ տեղի ունենա եւս մեկ շատ կարևոր փուլ։ Նա սպառ գալիս, որ մենք կարող ենք բնութագրել ու ասել, որ Ախպեր, ուզում եք անցեք։ Ամենասիրելի պահը։ Դե գուշակեք, որ պահը։ Որը։ Իհարկե, իհարկե, որը պահ։ Այո, մենք օֆիցիալ հայտարարում ենք նվերների հանրության սկիզբ, բայց լինելու է տարբերող է սկիզբը, որովհետև ունենք բացարձակ անակնկալ։ Ես ոչինչ չեմ հայտարարելու, ուղղակի միկրոֆոնը փոխանցելու եմ մի երիտասարդի, ով արժանի է բարձր ծափարել։ Իրական ես, հեքիաթ հիշես, հայտնվել։ Շնորհակալ եմ բարեկամս, բարով եք հավաքվել գեղեցիկ մարդիկ, բարով եք եկել ձեր օրհնությունը բերեք մեր զույգին, մեր գեղեցիկ թագավորին ու թագուհին։ Արմոն, բարեկամս, ժպտա ուրախացես քո լավ օրենա։ Հիմա մեր ծափեր տանք հələ Արմոնդի կողմը, հələ մի րոպե մտ հարցնամ, մի րոպե գերմանացիները ում կողմից են շատ եկել։ Քո կողմից, դե հիմա պետք է դու թարգմանես ինչ ենք ասում։ Հեսա որ Հարսիկի կողմը ծափեր տա, իրանց ասա որ հենց Հարսիկի կողմը վերջացնեն, այս տղան մի բառ խոսա, ծափ կտակ։ Ինչքան կարա բառ։ Hallo, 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 hallo. Hallo։ Wenn Sie sprechen, direkt ein Klatschen. Բայց Հարսիկի կողմից ծափերից հետո։ Aber nach, wenn die für Sie geklatscht haben, dann unsere Seite. Ես կասեմ, էլի։ Հա։ Okay, der sagt Bescheid. Բարեկամներ, մի քիչ թարգմանությունից հետո ես արդեն կարող եմ վստահ ասել, հələ եկեք լսենք Հարսիկի կողմից ծափերը, ոնց է տրամադրությունը։ Հիմա լսում ենք Փեսայի կողմից ծափերը։ Ասեմ Ասեմ ձեզ, որ այս գեղեցիկ ձայների ու ծափերի մեջ գերմանական ծափեր, welcome to Armenia, Germanic people, yes, I love you, հա, ապրեք։ Բարով եք հավաքվել, ես քանի որ շատ լավ Անգլերեն գիտեմ, էլ շարունակեմ հիմա անգլերեն իմացությունները, անցնենք մեր զույգի մոտ թագավորի և թագուհու, Նաիրա քույրիկ, ինչպես է տրամադրությունը։ Ասեիր ամուսնական, էլ ասա։ Ասա։ Ջերմանում եմ ես հենց քեզնից։ Շատ լավ է, այդ դուրն էլ չեք ավա, ծափ չեք տալու։ Մատ ուրախացեք, էլ ուրախությունները ցույց տվեք։ Արմոն, բարեկամս, ես հենց սկզբից քո անունը լսեցի։ Մոտս հարց առաջացավ, հայկական ա թե չէ, հետո ինձ ասել են, որ հայկական ա քո բարեկամները։ Այո, հայկական։ Այո։ Շատ լավ ա։ Հիմա ես քեզ պետք է ծաղիկներ տամ։ Կենե չէ եղել ա, որ տղա քեզ բերի ծաղիկներ տա։ Չէ։ Արի վերցրու դե։ Վերցրու, որովհետև այս ծաղիկները մեծ սիրով, ջերմությամբ ու քնքշությամբ պետք է նվիրես մեր Նաիրա քույրիկին, գրկես նրան, մի հատ էլ պաչիկ անես։ Քիս էլի ախպեր։ Դու հիմա իմ տունն ես, իմ տաքուկ անկյունն ես, ոչ ոք չունի քո աչքերի։ Oh, Germany people good։ Հիմա ասեմ, նկատում եք, չէ՞, կարող էր ամբողջ ծաղիկները մի տեղում լինել, բայց երկու առանձին ծաղիկներ են, որը ծակծկեցին մեր Հարսիկին, կապ չունի, մեծ սիրով է ուղարկված և անակնկալը Նաիրա քույրիկ, ում կողմից կլինի, էլի դու ասա։ Հա, դու ասա, ում կողմից կլինի։ Ես չեմ իմանում։ Արմոն, բարեկամս, քո կողմից չի, իրա կողմից է, ինքն էլ չի պատկերացնում ում կողմից է, երկու տարբեր փնջեր ենք բերել նույն վարդերից, ասեմ քեզ, իրականում այս երկու փունջը մի ամբողջություն է, մի սեր քո հանդեպ ուղղված, հələ շատ-շատ ուշադիր սեր, որ նրանք պետք է այստեղ լինեին, բայց այստեղ չեն։ Հետևաբար պետք է մտածենք ում կողմից է նրանք, քո շատ սիրելի, հələ ասա էլի, ով են, երկու հոգի։ Քույրիկներս։ Նայ, իրանք չեն կարողացել գալ, Եվրոպայում են, կարող է Գերմանիայում են, չգիտեմ, բայց նրանք շատ են սիրում ձեզ, ուրախացել են, քո երկու խենթ ընկերուհիները, Ստելլան և Մերին մեծ սիրով շնորհավորում են և ասում են, որ Արմոնդը էս մի ծաղիկներն էլ նվիրի, էս մեկն էլ նվիրի, էնի Ստելլայի կողմից էր, էսի Մերի, դե Մերի, you, my brother, kiss։ Քո ժպիտն ու ձայնը, ջերմանում եմ ես հենց քեզնից։ Իմ երգն ու քո պարը, հիմա մի աշխարհ է, որտեղ միայն սերն է իսկական։ Սիրով լինեք, լիքը բալիկներ ունենաք, բայց քանի բալիկ եք ունենալու իմ Գերմանիայից ժամանած բարեկամը, ասա։ Երեքը։ Երեքը, Աստված երրորդություն ա սիրում, իսկ դուք ծափեր եք սիրում, ծափերը տվեք, մենք գնում ենք դուք մնաք։ Ձեզ լավ որ բարձր տրամադրություն, մենք գնում ենք, դուք մնում եք, ուր է իմ բարեկամը, որ խոսափողը փոխանցեմ, գնամ, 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 ուր գնամ, հա։ Էլանք ախպեր, հեռանք։ Եթե ուզում ես տրամադրությունը ուղղվի լավում, քեզ սիրով հրավիրում ենք քո անկյուն, այստեղ ժպիտներ են իրական։ Ես ձեզանից մեկը անակնկալ ես ուզում, իրենք կան։ Սա մի հրաշք է հայկական, կարող է պատվիրել անգամ ամերիկան։ Դե։ Ուրեմն Աշտարակի ձորն է, մի հատ հին կամուրջ կա, կողը սիրուն ռեստորան են սարք։ Հիմա մենք ընդ է։ Հա։ Քեզ լավ որ բարձր տրամադրություն կերեք, խմեք, քեֆ արեք, ուրախացեք գերմանացի բարեկամների հետ։ Բա, guten Tag, здравствуй, my brother։ Հելանք։ Վարդան եղբայր որ միշտ Վարդանը եւ Ստեփանը միշտ ձեզ հետ են ձեր ուրախ առիթներին։ Մեռնեմ քո սրտին, այս անգամ երկարավ մեր պատմությունը։ Մի հատ давай ցավը տանեմ, լավ էլի, ուժեղ էլի, առողջ էլի։ Հելանք Աշտարակ, բանն ես չամփելու Աշտարակ։ Հելանք, հելանք, եթանք։ Ստե կամերա կա նկարող։ Հեյ անեմ եթալու։ Ապրի ախպերս, շնորհակալ եմ, ձեզ բարի ժամանց։ Բարեկամներ, ես մոռացել էի մեր կամերայի մասին։ Վարդան, դու այդ իմ քշելը չնկարես, հա, ախպերս։ Հա? Հա, էլի։ Դե զիջեն երևի, էլի, ախպեր, զիջեն պետք է, ախպեր։ Հա? Չեն զիջի։ Աստե կարող է այդ ավտոների մեջ նկարողներ էլ են, շատ հնարավոր տարբերակ է։ Էյանից փակ է, չէ, ճանապարհը։ Ախպեր, որ մեկն ու մեկը որ զիջում կատարեր։ Ախպերս։ Հա ջան։ Ուրեմն Եղվարդով է տանում։ Ամերիկան, Ռուսաստանը կամ էլ Եվրոպան, հայերը ուժեղ են, սաղ աշխարհով կան, հայերը ուժեղ են, սաղ աշխարհով կան, ես ձեզնից մեկը տեղս ձիգ, մենք իմաստ ունենք, ունենք ասելիք։